Ռեմեդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Ցուից Փարիզից Ռոկադերո հրաբարագին մեջ՝ իմաստանություն Արցախի հայ ժողովուրդին։ Արցախի պատկամավորները Պուտինին, Բայդենին եւ Մակրոնին գոչ կուղեն Քայլեր ցերնարգելու Ստեփանագերդի Օթագայանի կորձարկման ուղությամբ։ Գարմիր Խաչի ներգայացուցիչներու հերթական այծը Բաքվի մեջ բահվող հայ քերիներուն։ Համշենցի ըլլալը որբես ինքնության դեսակ։ Որն է հայերու թեմ իրակորձված ցեղասպանության զոհերուն նվիրված առաջին հուշարձանը արևելյան Հայաստանի մեջ։ Գյանքի եւ Մահբան խորուրդը ըստ հայկյան ուսմունքի, Թաչիկը Ստեփանյան։ Ֆրանսիայ մայրաքաղաք Փարիզի Տրոկադերո հրապարակին մեջ դեղի ունեցավ ցույց, որբես աճակցություն Արցախի մեջ շրջափակման մեջ գտնվող Արցախահայության, որուն մասնակցեցավ նաեւ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախակա Baron Armenak Abrahamian։ Ցույցի ընդացքին ելույթ ունեցավ նաև барон Արմենակ Աբրահամյան։ Իր ելույթին մեջ աննշեց, որ Շուշի դեղահանված հայերը թիմած են իրեն ներգայացնելու համար Արցախը Հայաստանի գաբող միակ ճանապարի փացման վերապարիալ խնդիրը եւ ավելցուց որ Արցախը 1920 թվականին ջանջծված Արևմտյան Հայաստանի Հանրապետության մաս է։ Անոնք Արմենակ Աբրահամյանին լիազորած են թիմում ներգայացնելու մարտու իրավունքներով եվրոպական դատարան ընդդեմ Ադրբեջանի Նախակա ավել ցույց, որ Ադրբեջան ցեղային զդման գենթարգե Արցախահայությունը, Շահումյան, Մարդագերտ, Շուշի, Քաշաթաղ, Խարվաջար եւ Հադրուտ շրջաններուն մեջ։ Այս հանցակործությունը բնիկ հայերու նկատմամբ։ Նախական իր ելույթը ամփոփեց հետեւյալ խոսքերով. Մենք աշխարհով մեք սփրված հայերս եւ Արցախահայությունը բետքե համախմբվինք, քանի որ մենք արակելություն ունինք ամրապնդելու մեր անվտանգությունը։ ԳՑ Արցախը, ԳՑ Արևմտյան Հայաստանը Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ազգային ժողովի նախագահին քննարկում կդիմեն ՀՀ Մինսկի խումբի համանախակահող երգիրներու առաջնորդներ, Ռուսիա նախագահ Վլադիմիր Պուտինին, Ամերիկայի միացյալ նահանգներու նախագահ Ջո Բայդենին, Ֆրանսայի նախագահ Էմանուել Մակրոնին, գոչ ուղղելով հստակ կորձողություններ գիրարել Փերսորի Ժանապարի բացման, ղամ Ստեփան Ագերդի Օթագայանի կորձարկման ուղությամբ։ Պատգամավորները խոսքին մեջ մասնավորապես նշվածե Արցախը Գորիսի դարաձաշրջանին եւ Արդաքին աշխարին գաբող Միակ ճանաբարը գշարունագե փակ մնալ։ Արցախյան հիմնախնդիրը Միակ հագամարդություններ, որոնց մասին ՀՀ-ի Մինսկի խումբի փոլոր համանախակահող երկիրները գրեթե նույն դեսագետնուն էին։ Գոչ կուղեն քաղաքագիրտ աշխարին, մասնավորապես Մինսկի խումբի համանախակահող երգիրներուն հստակ կորձողություններ գիրարել Միչանսկի ծածման, կամ օթային գամուրջի Ստեփանագերդի Օթագայանի կորձարկման ուղությամբ, բանը որ թուիլ բիդիդա ծմերնային ժամանակաշրջանին ворощь çapով գանխելու Արցախի մեջ արգա մարտասիրական դակնաբալի ջկնաժամ Արևմտյան Հայաստանը այժմ աշխատանքներ գտնի Փերսորի Ժանաբարի փացման ուղությամբ եւ հույս կհայտնե որ ՀՀԳ համանախագահները նույնպես պատշաճ բիդի արձական կեն այս խնդիրին որ արդեն մարդասիրական լուրջ ճկնաժամ առաջացած ածածած է։ Գարմիր խաչի միջազգային գոմիդեի ներգայացուցիչները Թեգդեմպերին հերթական այցը գդարաձեն Բաքվի մեջ բահվող հայ քերիներուն։ Գերգությունը հայտնա ձե՝ Գարմիր խաչի միջազգային գոմիդեի բアドվիրագության հաղորդակցման ծրագիրներու ղեկավար Զարա Ամադունի։ Ան նշա ձե, որ գրգին հնարավորություն դրվա ձե փոլորին հերախոսազանգեր գդարելու։ Հույսով ենք, որ հաջորդիվ արնվազն նույն բարբերականությամբ տեսակցությունները բիդի շարունակվին։ Նախորոք որևէ բան չենք հայտարարել։ Նշա ձե Հիշեցնենք, որ Բաքու այս պահուն գահստադե 2020 թվականի 44 օրյա բادرազմենի երկ 33 անց քերի բահելու փաստը։ Պաշտոնական Երևանը սակայն գոստահեցնե որ անոնց թիվն ավելի շատ է։ Իրաբաժշտաններու դվյալներով ադրբեջանական քերության մեջ գտնվի 80 անց։ Արևմտյան Հայաստանը գողան չէ Զավթիջ Ադրբեջանեն հայրենիք վերաթարցնել հայ զինվորները, որոնք ինքնապաշտպանական մարդեր մղած են պաշտպանելու համար հայրենիքը ահապեկչական խնփավորումներն են։ Դրաբիզոնի ինտագայության դակ գտնվող համշենի ինքնավար շրջանը 1484 թվականին գործընցեց իր իրավասությունը եւ անցավ Օսմանյան դիրապետության դակ։ Օսմանյան բեդագան քրանցումներն པարզ դարնա, որ շրջանի քրեթե բոլոր փնագիճները քրիստոնյա էին։ 1600-ական թվականներին երկ տարածաշրջանին մեջ սկսավ իսլամացումը։ 1690-ից 1700-ական թվականներուն խումբ մահամշենցի հայեր, որոնք հražարեցին իսլամություն ընդունելը, քաղктеցին Արաքլի คารադերեի շրջան։ Նշված ժամանակաշրջանին համշենի քրեте ողջ բնակչությունը իսլամացվաձե։ Սակայն ոչ բոլոր համշենցիներն են իսլամ։ Քրիստոնյա համշենցիները հաստատվեցին Դրաբիզոն, Օրդու, Ունիե, Չարշամբա։ Բաֆրա, Սինոպ եւ Ադապազար քավառներու քյուղերն ու խաղակները։ Հետակա դարիներուն քրիստոնեա բնակչության ըսկալի մասը քաղտած է Սև ծովի հանդիպաց Աֆեր, Ղրիմ, Սոչի, Աբխազիա։ Ձնընթավային մեջ մնացածներեն ոմանքը սպանվել ցան 1915 թվականին, ոմանքալ աքսորվել ցան եւ քաղտեցին Գոստանդնու Բոլիս։ Քրիստոնե <Kristonya> համշենահայերու դեսանգյունեն, համշենցիը լալը նույն նշանակությունն ուներ, ինչ որ Սեփաստացի, Սամսունցի, Գամալ Սասունցի լալը։ Որ առանցին ինքնություն չէր։ Իսլամ համշենցիներն առաջ քաշած են իրենց համշենյան ինքնությունը, որբեսի դարբերին հայկական ինքնութենեն, որ նույնականացած է քրիստոնեության հետ։ Բայց միև նույն ժամանակ անով գնդկեցեն իրենց տարբերությունը դարաձաշրջանի այլ ազգային ինքնություններու հետ, լազ հույն վրացի։ Այս պիսով Համշենը թաթրեցավ դեղանուն ըլլալե եւ ավելի շատ ինքնության անուն դարձավ։ Հավանափար այս է բաժara, որ Արդվինի մեջ շուրջ 250 դարի աբրող մարտիկ, ոչ թե օրս իրենք զիրենք Համշենցի غانবানեն։ Երևանի Ձիձերնագաֆերտի փարցունքին վրա գտնուվի 1968 թվականին գարուցված հայերու ցեղասպանության զոհերը հուշահամալիրը։ Թեև Ձիձերնագաֆերտի հուշահամալիրն իր նշանակությամբ ամենեն կարևոր վայրն է։ Սակայն քիչերն իման, որ Հայաստանի մեջ առաջին անգամ հայերու ցեղասպանության զոհերու հիշադակին նվիրված առաջին հուշարձանը գարուցված է ավելի վաղ 1965 թվականին։ 1965 թվականին Գլրանար հայերու ցեղասպանության 50-երորդ տարելիցը եւ այն գշարունագեր արխիվված նույթ մնալ խորհրդային Հայաստանի մեջ, քանի որ խորհրդային միությունը այս կերպով գործեր չխախտարել հարաբերությունները Թուրքիո հետ։ Սակայն 1965 թվականի ապրիլի 24-ը Փեգումնային Yerevan-ը, քանի որ հայ հասարակությունն այլևս չեր հանդուրժեր լրությունն ու արկելքը, իր ցավոք անցյալի հիշադակին նկատմամբ եւ խորհրդային միության մեջ բարձրացավ ընդվզման առաջին խոշոր ալիքը։ Փազմահազարնոց ցույցերը արդյունքով խորհրդային իշխանությունը թույլ դվավ, որ մայր աթորը սուր պատարակ մատուցե եւ հոկեհանգստյան բաշտոն գադարե՝ իհիշադակ մեծ եղերնի 50-երորդ տարելիցին։ Ահա այս ժամանակ ալվասկեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսի նախածերնությամբ Էջմիածնի մայր դաճարին գողքը գանկնեցվի հայերու ցեղասպանության նվիրված առաջին գոթողը Գոթողին հեղինակը նշանավոր ջարդարաբետ Ռաֆայել Իսրայելյանը հուշարձանի փացումը դեղի ունեցած է 1965 թվականի հոկտեմբերի 31-ին Իս նախնիած հավադալիկներուն մեր նախնիները գշարունագեն ապրիլ անմահանալով մեր մեջ եւ մենքալ պիտի շարունակենք անմահ մնալ մեր ցերունդներուն մեջ։ Ի դարբերություն այլ գրոններու եւ ուսմունքներու ուր մահեն իդ կը падկերացվի երկնային կամ ըստորքետնիա ցյանք, կամ հոգի դեղափոխում մեկ մարմին են մյուսը, հայկյան ուսմունքին մեջ մեր հաճորդ ցյանքը կը համարվի մեր երեխաներու ցյանքը, իսկ նախորդը մեր ծնողներու ցյանքը։ Ինչպես ծաղիգեն հողին մեջ ինգած սերմը կարնան զիլ գուդա եւ գբահբանել ծաղիգին անմահությունը այնպեսal մենք գրելով մեր դոհմական արժեքներն ու սովորույթները գբահբանենք մեր դոհմի անմահությունը մեր նախնիները մայր մտնելով մեզի գ հաղորդեն իրենց կյանքի ընթացքին ցերք բերած փորձն ու իմաստությունը այս իրար նկատմամբ падասխանատվության ըսկացումի յուրահատուկ շխտամն այսինքն մարտ իր ցանկի ընդածքին ոչ թե գաբրի վախերով որ եթե մահանա իմ այս կամ այն արարքիս համար դժոխք পিডի ինամ այլ գբարսրացնե մարտու բاداسխանադության սկացումը եւ մարտ սիրելով իր երեխաները գսկսի սիրել նաեւ ինգզինք ցկտելով ինքնագադարելա կորձման որբեսի իր հաջորդ կյանքին ավելի ուժեղ եւ ավելի գադարյալ լլա Մահ չարչե եւ մեր ցանկի կարեւոր մասնիկներն է ցանկի լավակույն խորհրդատուն է եթե գիտագից գտնվինք մահվան նկատմամբ ուրեմն ভিডի աբրինգ իմաստ ալից ցանկով Քաչիկ Ստեփանյան Այժմ միասին ուն գնտրենք հայկական ժողովրդական երկերը Ստեփան Եփրեմյանի գդարմամբ Ասկաներ մեր այսօրվան լրահոսը։ Ինչ նոր հանդիպում, մնացեք բարիա։